ԵՊՀ հիմնադրամների բազային ֆինանսավորումն այսուհետ կանցկացվի մրցույթային կարգով, տեղեկացնում են Մայր Բուհում ողոքելով։ Բկայակոչում են օրենքը, ըստ որի կա գիտական գործունեության ֆինանսավորման 3 տեսակ։ Օրենքը մշտակ դրված է, որ ենթակառուցվածքի պահպանում հոդվածով ֆինանսավորման համար մրցույթ նախատեսված չէ։ Նախատեսված է միայն փորձաքննություն։ Բազային ֆինանսավորումը միշտ մրցույթային է եղել։ Անկախ Հայաստանի պատմության մեջ գիտությունը միշտ մրցույթով է ֆինանսավորվել։ Գիտաշխատողների պնդմամբ բազային լաբորատորիաների վերացումը կասեցնում է ոչ միայն գիտական մի շարք ծրագրերի իրականացումն, այլև գործազուրկ է դարձնում շուրջ 450 աշխատակցի։ Աշխատողներից առնվազն 200-ը միայն այդտեղից են գումար ստանում։ Եթե դա չլինի թեկուզ մի քանի ամիս, իրանք գործազուրկ կլինեն։ Գիտաշխատողներին անգործության մատնելու միտում չկա ու չի կարող լինել։ Գիտպետկոմիտեի նախագահի խոսքով իրենց նպատակը եղել է բազային ֆինանսավորումը ռեյտինգային դարձնելը։ Նախարարի հրամանով ստեղծվել է անգամ հանձնաժողով։ Սա խիստ մրցույթային ֆինանսավորում է, որտեղ հստակ գրված է, թե ինչի համար հիմնարկը պետք է ստանա բազային ֆինանսավորում եւ բալերի տեսքով։ Ռեյտինգային կարգը հանրային քննարկման դնել չհասցրին, ֆինանսերի նախարարությունը ձեռնարկեց հատկացումը դրամաշնոր համարելու քայլեր, ուստի անդրաժեշտ է անցկացնել մրցույթ։ Որոշման նախագիծը գիտության կոմիտե չի ուղարկվել։ Մենք մեր բացական կարծիքն ասենք, որ հապշտաբանը չի կարելի անել։ Գիտական հիմնարկները, ուղերը սովորական հիմնադրամների նման հիմնադրամներ չեն։ Եվ նստել խաղի կանոնները կիրառել, ասենք, ուղերի համար, մատենադրանի համար։ Գիտաշխատողներն իրենց աշխատանքի դադարեցման մասին բուհից ստացել են ծանուցում։ Ծանուցում արդեն ստացել եք դուք էլ։ Այո, մենք ստացել ենք ծանուցումը եւ բարձրի մենք աշխատանքից դուրս ենք մնացել։ Սամվել Հարությունյանը ծանուցումը համարում է անտեղի, ասում է համալսարանը շտապել է եւ դիմել անտեղի քայլերին։ Ես ճիշտ չեմ հասկանում, ինչ են ծանուցում ուղարկել 450 աշխատողներին։ Ու ասեց, որ այդ աշխատողները աշխատանքից զրկվելու են։ Այդպեսի բան ո՞վ է հայտարարել։ Ռեյտինգային համակարգի ընդունումից հետո մրցութային ավելի խիստ է լինելու, բայց դրանից չի տուժելու եւ ոչ մի գիտաշխատող, հուսադրում է Սամվել Հարությունյանն ու կոչանում աղմկելու փոխարեն գործանել։ Կան կառավարության որոշումը վերանայելու հիմքեր։ Լիլի Դանելյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։